Ռուսանը մամ բուրը բողոք որի սկսենք ահա եկեք մի անգամի սկսենք ավտոկայաններից եկավ Մտավ նարսուս սկսեց այդ ժպիտը ժպիտը վարդու ցույց է տալի ես մեռնում եմ ժպիտը արդեն հակ ու կապով Աղջի, ես ինչ գարդերոբա, ես ինչ ամպլուա, ես ինչ ա։ Աննկարագրելի կերպար, կոստյում չիկ, շալվար, այդո տենց, չես փիրուզագույնա, ինչ ա, արդեն ես դարած դալտոն եք ես գեղեցկության մեջ, հլը մե պտտվի։ Տնականդություն, դու սենց որ փողոց ես դուրս գալեմ, քեզ չեն ուզում կողնան, աղջի։ Արի նստի։ Խմիչքերը նոր բերեք, լովիկ, դու սենց գեղեցկություն